ճիշտ ճիշտ երևի ավրորա կգնամ ֆակտոր երևի կգնամ նարեկին խոսք եմ տվել կոմոդ կգամ կոմոդ կանցամ կոմոդ կգամ արուսի մոնոսունը հետ քննադատն է ասում է որ ադրբեջանը գուցե հետ կանգնի գուցե բաց սցենար լինի ռիսկեր են առաջանում դուք ի՞նչ տեղեկություն ունեք կանակարգի հետ կապված ադրբեջանում արդյոք process-ներ որևէ ընթանում են դե տեսեք նախ պետք է հաշվի առնենք մեր երկրի իրավական համակարգը, Ադրբեջանի երկրի իրավական համակարգը, մենք պարլամենտական երկիր ենք, Ադրբեջանը նախագահական երկիր է, եւ վերջի վերջո այս փաստաթուղթը, որը որ ընդունվում է, ուժի մեջ է մտնում այն ժամանակ, երբ որ մենք բոլոր երկու կողմերն էլ փոխանակվում են իրար հետ այդ արձանագրությունը, որ գործընթացը ավարտված է, այսինքն եթե նենց է ստացվում այն մտավախությունները, որոնք որ կան, թեպետ ես չեմ կարծում, որ նման այս փուլում մենք նման մտավախություն պետք է ունենանք, եթե նենց է ստացվում, որ Ադրբեջանը օրինակ չի վավերացնում, չի անում ներ գործընթացը, մեր արած գործընթացը ոչ որևիցե իրավական ուժ չի ստանում, մինչև այն չփոփոխվի, դա պայման է։ Եվ վերջի վերջում մենք բոլոր կետերը համաձայնեցել ենք, հոտենց նենց չի չէ, որ մենք տենց նստեցինք, որոշեցինք ինչ-որ փաստաթուղթ ընդունենք, վավերացնենք, տեսնենք սահմանադրությանը համապատասխանում է թե չէ և բերել ազգային ժողով, այսինքն մենք դա իրանց հետ քննարկել ենք, ուստի ես չեմ համարում, որ դա հավանականությունը ես չգիտեմ ինչ բարձր է, բայց ասցի նորից իրավական առումով որևիցե ռիսկ իր մեջ չի պարունակում, քանի որ օրինական ուժ չի ստանում, միջով չփոխանակենք։ Պարոն Սմայն, ես քննարկել եք հավաստիացումներ եղել են, որ Հայաստանի ինքնիշխանարարքից ադրբեջանական զինվորներ։ Մենք չենք քննարկել այդ մարուկը, մենք քննարկել ենք, որ սկզբունքներ ենք սահմանում, որի հետևանքով իրենք էլ պետք է դուրս գան, մենք էլ պետք է դուրս գանք այն տեղերից, որտեղ որ մենք ենք առաջ։ Չէ՞ որ սահմանի վրա, որը որ դեմ լիմիտացված չի և դեմարկացված չի, պարզ չի, որտեղ ինչ է անցնում, և մենք վերարտադրում ենք հիմա այն քարտեզը, որը որ մենք անկախացել ենք, և այդ վերարտադրման հետևանքով, եթե մենք իսկ մենք եկել ենք այդ համաձայնության, այդ կանոնները հիմա քննարկվում են ազգային ժողովում, մենք եկել ենք այդ համաձայնությանը, քննարկում ենք և հետագայում պետք է այս դրա վերհանենք, այն ինչ որ տեղի ունեցավ 12 կիլոմետրի չափով Տավուշի մարզի մարզում, դրա մասին է խոսքը, այսինքն սա process է, որը որ իր բնականոն ճանապարհով գնում է, հա բնական է բոլոր տեղերում, բոլոր process-ներում կարող են ինչ-որ ստորջրյա քարեր լինել, ինչ-որ խնդիրներ լինել, բայց այս պայի դրությամբ այն ինչ-որ մենք քննարկում ենք, դա վերջնական փաստաթուղթ է, որը համաձայնեցված է Ադրբեջանի հետ։ Պարոն Սիմոնյան, տեսեք ասում եք, որ կա պայմանավորվածություն չէ, որ պետք է վավերացնեք խորհրդարանները պետությունների եւ այլն։ Չէ, պարտադի չի խորհրդարանները վարել, մենք խորհրդարանական երկիր ենք, կարող անդեղ նախագահի որոշում բավարարվում, չգիտեմ։ Դա պայմանավորվածության մասին խոսք է, դուք էլ նաեւ պայմանավորվել։ Դա կոչվում է ներպետական գործընթաց։ Ահա, դուք պայմանավորվել էիք, որ հանդիպեիք Ադրբեջանի ազգային ժողովի խոսնակետ, իր մեջլիսի խոսնակետ, վերջին պահին այդ հանդիպումը չկայացավ։ Նախ ինչու չկայացավ եւ արդյոք դա խաղաղություն գնացող պետության ազգային ժողովի նախագահի պահանջը։ Դրա մասին շատ երկար պատմել եմ Ազատության ռադիոկայանի եթերում, չկայացավ, որովհետեւ չկայացավ։ Ինչ վերաբերում է խաղաղության գնացողը, նորից եմ ասում, դուք հետաքրքիր մի բան եք փաստողում, դուք, մեր ընդդիմադիր գործընկերները, դուք ուզում եք շարժվենք այլ պետության օրակարգի մեջ, այսինքն դուք ասում եք, այ օրինակ իրանք որ քայլը անում են, այդ նշանակում է, որ իրանք սա են ուզում, իսկ դա նշանակում է, որ կարող է իրանք սա են ուզում, իսկ կարող է իրանք սենց քայլ անեն։ Իմ ասածը, մեր ասածը հետևյալն է, որ մենք մեր օրակարգը պետք է բերենք, այսինքն մի ոպեր թող մի ընդհատի։ Մեր օրակարգը պետք է բերենք, մենք ուզում ենք, մենք որոշել ենք, մենք կարծում ենք, մեր ժողովրդը մեր հարցում է սատարում է, որ մենք պետք է խաղաղություն հաստատենք, ճիշտ է, հիմա մենք այդ խաղաղությունը հաստատելու ընթացքում տարբեր պրոբլեմների ենք բախվելու, եւ այդ պրոբլեմները լուծել հենց մեր աշխատանքն է, այդ հանդիպմանը չգալը, չգիտեմ, ինչ-որ բան ուշացնելը եւ այդ ռետորաբանությունները, դա պրոբլեմն է, եթե այդ պրոբլեմներ չլիներ, խաղաղության պայմանագիր եւ գործընթացը ավարտված կլիներ։ Հիմա իմ ասածը ի՞նչ է, մի մտեք այդ տրամաբանության մեջ, մենք ունենք օրակարգ, չէ՞, մենք որոշել ենք, որ մենք պետք է խաղաղություն կնքենք, գնում ենք այդ բանով, իրանք ինչ որ օրակարգ ունեն, չգիտեմ,
կարող է ընդհանրապես ուզում են, որ Հայաստանը գոյություն չունենա, կարող է ուզում են խաղացում կնքել, բայց իրանց ուզած տրամաբանության մեջ։ Հիմա մենք գնանք իրանց տրամաբանությունը հասկանանք, չէ, մենք ունենք մեր տրամաբանությունը, մեր օրակարգը եւ գնում ենք այդ ուղությամբ։ Պրոբլեմներ են լինում, քննարկում ենք միասին լուծումը։ Բայց ես ինչ եմ ասում։ Որ ասում եք Ադրբեջանի օրակարգում մնացել, մենք չենք կարող Ադրբեջանի օրակարգին չհանադառնալ։ Ճիշտ եք անում, անադառնում եք, բայց մեր օրակարգը մի մտցրեք այնտեղ։ Դուք ասում եք, ես նոր ասացի, խնդիրներ, այո, խնդիրներ կան, բնական է, որ չլներ այդ հարցը հիմա վաղուց լուծված կլիներ։ Եվ այս հարցին պատասխանելուց նոր գործընկերոջ, ես դա էի ասում, որ մենք այդ փաստաթուղթը, որը այ հիմա քննարկվում է, մենք հո միակողմանի չենք գրել այդ թուղթը, ասել ենք, տեսեք, իջլավ խաղացան տարբերակ ենք առաջարկում, ոչ, մենք իրենց հետ քննարկել ենք, ինչ որ կետերի շուրջ խնդիրներ ենք ունեցել, նորից ենք քննարկել, եկել ենք համաձայնության, դա միակողմանի է, միակողմանի չի, չէ՞։ Եթե եկել, մի ռոպե, տեսեք, մի ռոպե, սպասեք, սամանագծման հետ կապված ինչ գերիներից, մի վարկյան, չէ, բայց այստեղ է պատասխանում, հիմա ուրիշ տեղից եք խոսում, հիմա այս փաստաթուղթը, որ քննարկման զեկուցվում է հիմա, սա համաձայնեցված, այսինքն Ադրբեջանը ասել է, այո, իսկ պետք է ասեմ, որ վերջին ժամանակաընթացքում որևիցե քննարկում, որտեղ որ ադրբեջանական կողմից մենք ունեցել ենք հստակ վստահեցում, որ դա իրենց համար ընդունելի է, մենք խոչընդոտների չենք հանդիպել։ Ես պետք է դա բարձրաձայն ասեմ, որ եթե իրանք գալիս են համաձայնության, ասում են լավ, այս տարբերակը, դա սահմանագծման եւ սահմանազատման դեպքում շատ լավ օրինակ եղավ, եւ ես կարծում եմ, որ այս անգամ դե գիտեք ինչ, մտավախություն միշտ կա, բայց ասում եմ, վերջի ժամանակի աշխատանքը փաստաթղթավորված համաձայնեցումը ադրբեջանական կողմը տեղ չի տալիս այս փուլում, որ ես մտածեմ, որ իրենք ինչ որ ձևով կարող է ինչ որ նոր բան հետ կանգնեն, հա, չգիտեմ, չեմ ուզում շատ բան հնչի, բայց այս փուլում իմ կարծիքը դա է։ Մի ռոպե, Նարեկը չկար, թող։ Լավ։ Հրապարակը գրել էր, որ ԿՊ-ում է երեք քննարկում է եղել, որ ամեն դեպքում պատգամավորները իշխանական մտահոգություն են հայտնել նույն այդ հարցերի հետ կապված, որ մենք այսպես արագացված անում ենք Ադրբեջանը, որովե կերպ այսպես չի գործընթացում։ Մենք երեք քննարկում ենք ունեցել օրակարգի վերաբերյալ, ծանոթացում է տեղի ունեցել պարոն Խանդանյանը, ներկայացրել է քննարկում այն պատգամավորներին, որոնք որ ներկա չեն գտնվել այդ քննարկմանը, կամ այսպես ասած կարճ բրիֆ է արել, կարճ ներկայացրել է եւ նման կարծիք չի հնչել։ Մեր թերթերը, այդ թվում նաեւ հրապարակը, հաճախ ինչ-որ բաներ են գրում, որոնք որ իրենք պատկերացնում են կամ ցանկանում են, որը որ իրականության հետ չի համապատասխանում։ Չէ, դեպք է, ես ասացի երբեմն։ Նման քննարկում չի եղել, որ ԿՊԱ-ականները նաև մտահոգություն հայտնեն։ Չէ, նման քննարկում չի եղել, որևիցե մտահոգություն չի հայտնվել, կրկնում եմ, պարոն Խանդանյանը ներկայացրել է, ես ներկայում եղել քննարկման, ներկայացրել է այն մանրամասները, որոնք նաև այսօր ստեղ հնչեցին, և որևիցե նման մտահոգություն չի եղել, կրկնում եմ, մենք արդեն որերորդ անգամ ասում ենք, որ այդ փաստաթուղթը իրավական ուժ է ստանում այն պահից հետո, երբ որ դրանք փոխանակվում են, երբ որ դրանք մենք մեր կողմից ենք մեր գործընթացները ավարտում ադրբեջանական կողմի իրենց փոխանակում ադրբեջանի ինչի համար է այդ շտապողական։ Ոսում նկատել եք, ճանաչում եք իրան։ Եթե չի, եթե ադրբեջանը այդ գործընթացը չի հասնում, չի ուզում փոխանակել, դա ձեզ ինչ եզրակացություն անելու այսպես հիմքեր կտա։ Դե ես նոր ասացի, որ ես մենք որևիցե այս պահի դրությամբ, այս փուլում մենք առիթ չունենք կասկածել, որ ադրբեջանի հետ թղթերի փոխանակման ընթացքում փաստաթղթավորված քննարկումից վերջում, երբ որ մենք համաձայնացրել ենք որևիցե փաստաթուղթ, նման գործելավոճը դրսևորվել եւ համեմատել դա օրինակ չկայացած նախապես հայտարարված որևիցե հանդիպումների հետ, ես համարում եմ ոչ ճիշտ, որովհետեւ ստեղ, ասում եմ, այս փաստաթուղթը, որ հիմա պարոն Գրիգորյանը ներկայացնում է, դա մեր հնարած, մեր գրած, մեր ցանկությունների մասին չի, դա Ադրբեջանի հետ բազմաթիվ անգամ փոխանակված, ուղիղ
քննարկված փաստաթուղթը եւ ես կարծում եմ, որ մենք որևիցե խնդիր չենք ունենա։ Իսկ եթե չեն անի, չեն անի, կշարժվենք առաջ։ Հիմա կտամ փաստը։ Պարոն Սիմոնյան, ուրեմն, քանի որ ոչ ոք չթաքցնու, որ այդ գործընթացը ճամանազատման եւ ճամանակության շատ տարիներ են տևել, հիմա այս պահին այդ շտապողականության իմաստվոն է, ինչու օրինակ Ռուստամյանի առաջարկը չընդունել եւ չփահել օրակարգը որոշ ժամանակ, մինչեւ հասկանան, ինչ են ուզում ադրբեջանը։ Որտեւ, որովհետեւ նախ Ռուստամյանը եւ իրակուսակցությունը ուզում են ամբողջությամբ տապալել այս գործընթացը։ Եվ իրանք դա չենք թաքցնում, նույնիսկ շրջաբերական են պատտեսում դրա վերաբերյալ։ Երկրորդը ներողություն եմ խնդրում, բայց ես իմ կողմից ամեն ինչ պետք է անեմ իմ օրակարգը առաջ տանելու համար և որոշակի միջազգայինորեն ընդունված սկզբունքներ ֆիքսելու համար։ Եվ ես չեմ կարող տեղավորվել ադրբեջանական, ռուսական, թուրքական, վրացական, ֆրանսիական ու որևիցե այլ երկրի տրամաբանության մեջ։ Հայաստանը պետք է ունենա իր տրամաբանությունը, իր օրակարգը, և խնդրում եմ սովորեք տրամադրեք ձեզ, որ Հայաստան ունի իր տրամաբանությունը, ունի իր պրոցեսները, ունի իր ցանկությունը և այդ ուղղությամբ առաջ է շարժվելու։ Անկախ նրանից դիմացինը դա ուզում է, թե չի ուզում, մենք փորձելու ենք ելքեր գտնել և գնալ առաջ։ Պարոն Սիմոնյան, Հայաստանի օրակարգի մեջ մտնում է մեկնել Բաքու COP29-ին։ Չէ, նման որոշում չկա, պետք է քննարկենք, հասկանանք, թե ինչի համար ենք մեկնում, ինչ է դա տալու Հայաստանի Հանրապետությանը, ինչ շահեր ենք մենք և ինչ մակարդակով ենք մասնակցում։ Համենայն դեպս կոպի հրավերը և կոպի մասնակցությունը դա Ադրբեջանի մենաշնորը չի, դա Ադրբեջանի միջոցառումը չի, դա ՄԱԿ միջոցառում է և Հայաստանի Հանրապետությունը ՄԱԿ-ի անդամ է, և Հայաստանը, կրկնում եմ, որոշում չկա, քննարկենք, հասկանանք, պետք է մեր պետությունը, կգնանք, պետք չի, չեն գնա։ Կարող ենք հասկանալ, որ նախաստորը խաղաղության պայմանագիր, այսպես ասած, համաձայնեցված կետերով նախաստորագրելու այսպես առաջարկը Հայաստանի մնում է անպատասխան, և Ադրբեջանը երբեք չի համաձայնվել դրան։ Չհասկացա հարցը։ Վերջերս համաձայնեցված կետերով փաստաթուղթ խաղաղության ստորագրելու Փաշինյանի առաջարկը, Ադրբեջանը անընդհատ մերժում է հիմա այս պահին, կարող ենք արձանագրել, որ այդպես էլ մնալու է այդ առաջարկը թղթի վրա և ոչ որովհետև այդ պրոցեսը շարունակվում է, և այդ քննարկումները շարունակվում են, և հանդիպումները շարունակվում են, և հանդիպումներ նախատեսվում են, և իհարկե միջև նման, եթե ունենք նման իրավիճակ, նման բան չեն կարող ասել։ Կազմանը հնարավոր է, հնարավոր է, չեմ բացառում, կարող ասել Ալիևի հետ, թե չգիտեմ, չեմ բացառում, վերջը միրոք չեմ բացառում, որ կարող է լինել հիմա ժամանակի դուր, համենայնդեպս դες նախնական համաձայնություն չկա, որ քանի կետը բազմիցս ասել ենք, ընդհանուր կա լիակատար համաձայնեցված 13 կետ, և եւս 3 կետ կիսով չափ համաձայնեցված, այսինքն այնտեղ քննարկումների պարագայում մենք եւ Ադրբեջանը կարող ենք ինչ-որ լուծումներ գալ, կարելի ասել 16 կետ, եթե բանանաց 16 կետ կա։ 3 կետը որոշ ու արժեք համաձայնության դեք չկա, չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել, որովհետև արդեն իրավիճակ ունենք, երբ որ չեն կարողանում համաձայնության գալ։ Հիմա ես էլ մի հատ այդ կրակի մեջ բան լսնեմ, ասեմ, որ այս սրա մեջ կա բան, այսինքն փորձեմ ինչ-որ ձևով, չէ, ես դա տենց բան չեմ անի, ես տենց բան չեմ անի, կիմանաք, ժամանակ կգա, կիմանաք։ Սիմոնյան, երկրորդ COP29-ի շրջանակներում որևէ փաստաթուղթ չի ստորագրվում, Հայաստանը արդյոք չի փոշմանում, որ աջակցեց Բաքվին, որպեսզի այդ միջազգային միջոցառումը անցկացվի։ Չէ, ոնց, գերի ստացանք դրա դիմաց, մենք ուղղակի չենք, ոչ թե աջակցել ենք, այլ մենք կարելի ասել շատ վատ իրավիճակում, վատ տրամաբանության մեջ ստիպված ենք եղել դրան համաձայնվել, որպեսզի 30 քանի գերի վերադառնա Հայաստան, բայց չհամաձայնվեինք, ինչավոր մի հատ ՄԱԿ-ի միջոցառում պետք է այնտեղ կայանար, չէ, իհարկե ոչ։ Գնաք, Հայաստանը ինչպես է փորձում դա օգտագործել, մասնավորապես այն առումով, որ այդ միջոցառումը տեղի ունենում մի երկրում, որտեղ ՄԱԿ-ի իրավունքների խախտումներ կան, որտեղ օրինակ բռնաճնշումներ կան, ոչ միայն Հայաստանի քաղաքացիների, այլ նաև հենց բուն ադրբեջանցիների նկատմամբ, դա փորձում եք միջազգային հարտակներում օգտագործել։ Մենք որևիցե գործողություն, որը որ միտված է կոպ միջոցառումը չեղարկելուն կամ ինչ-որ ձևով դրա վրա ազդելուն, չենք իրականացնում, և ես դա համարում եմ ճիշտ։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր բարձրացած խնդիրներին, կարծում եմ աշխարհը դրա մասին տեղյակ է, և
վստահ եմ, որ դրա հետ կապված միջազգային տարբեր պատվիրակությունների կողմից առնվազն ակնարկ կլինի, եթե ոչ ելույթներ, եթե ոչ բարձրացվող հարցեր, եւ վերջի վերջո միջազգային տարբեր կառույցների նկատմամբ տարբեր կառույցներում Ադրբեջանի նկատմամբ թե վերաբերմունքը, թե պատվիրակությունների գործունեությունը դադարեցնելը եւ թե զեկույցները հենց դրա մասին են խոսում եւ կարծում եմ, որ Ադրբեջանը նույնպես պետք է սրա նկատմամբ ուշադիր լինի, որպեսզի նա պատմական շանս ունի դրական մեսիջ ուղղել աշխարհին, պատմական շանս ունի դրական դեմքով հանդես գալ աշխարհին, հա, եւ դա գերիների խնդիրն է, այսինքն ունես, ես ճիշտ ասած ինձ չի վերաբերվում շատ մարդասիրական առումով գուցե վերաբերվում, բայց քաղբանտարկյալների հարցը իր երկրի ինձ մի քիչ քիչ է հետաքրքրում, ինձ հետաքրքրում է մեր 23 անձանց ընդեղ գտնվելը, ինձ հետաքրքրում է խաղաղության պայմանագիրը, եւ ես կարծում եմ Ադրբեջանը պատմական շանս ունի եւ որ ինչ դեմքով եւ ինչ այցեքարտով է ինքը հանդես գալու, թե կօգտվի թե չի օգտվի, դա այլ հարց։ Պարոն Սիմոնյան, այ հայտարարությունը ու անդամ կար քաղաքի Ադրբեջանի ձայնեցված քարտաշար, այնինչ վերելեք այստեղ Ադրբեջանի հետ համաձայնեցվել եք։ Սակայն ոչ հստակ կետեր կան կապված քարտեզների հետ, երեկվա քննարկումից հայտնի դարձավ, որ ամեն մարս փաստորեն մի քարտեզ է լինելու, մի քաղաքանի քարտեզ, ապա մտածում ենք, որ Ադրբեջանը իր ցանկացած քարտեզը կդնի դրանով եւ մենք կդնենք։ Գիտեք ինչի, որտեղ այդ ինչի է տենց, որովհետեւ մենք հիմք վերցնենք ոչ թե ինչ-որ մի քարտեզ, որը որ կա, այլ հիմք ենք վերցնում ամեն կտորի վրա, այնտեղ այն փաստաթուղթը, որտեղ երկկողմանի իրավական փաստաթուղթ կա, այսինքն որ ադրբեջանական, սովետական Ադրբեջանի կողմից եւ սովետական Հայաստանի կողմից իրավական փաստաթուղթ կա տակը, որպիսի ուղղակի ինչ-որ մեկը քարտեզ չգծի, պատկերացրեցիք ինչ եմ ասում, այսինքն ենթադրենք 1900, չգիտեմ ինչ-որ XX թվականներություն, XX թվականի քարտեզը, ենթադրենք կարող է ինչ-որ մարզի մի մասով ունենա իրավական հիմքեր տակը, այն ինչ որ մենք ունենք, ես մի անգամ ասել եմ, բազմիցս ասել եմ, որ մենք ունենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև քարտեզի մետր առ մետր իրավական հիմնավորում ունեցող, կարող ենք ցույց տալ, դրա մասին եմ խոսքը, ընդհակառակը սա լավ նորություն է։ Այսինքն խնդիր չի, որ հնարավոր է այսպես ստաբները Հայաստանի եւ Ադրբեջանի միջնորդները երկու բանակցությունները ընդունեն։ Եթե նման բան լիներ 3/3-ի ժամանակ, նման առաջարկ չէր հենց, այսինքն դուք ասում եք մի բան, որը որ արդեն իբր տեղի է ունեցել եւ հնարավոր է, թե ոչ տեղի չի ունեցել, եւ ներգրավվածությունը Թուրքիայի այս պրոցեսի մեջ ակնհայտ է եւ ցանկությունը նույնպես ակնհայտ է, եւ բնական է, որ դա պետք է լիներ եւ լինելու է, լինելու։ Գիտեք ինչ, նման առաջարկ չի եղել, որ եկեք ես միջնորդ լինեմ, մեկ, միակ առաջարկը ես նշեցի, դա 3/3-ի առաջարկն է, որը որ կքննարկենք եւ մեր արձագանք կտանք, բայց նման արձագանք, նման բան չի եղել, բայց իմ տպավորությամբ, իմ հանդիպումից հետո ես տպավորություն ունեմ, որ իրենք նույնպես սպասում են Ադրբեջանի եւ Հայաստանի խաղաղության պայմանագրին եւ փորձում են իրենց գործընկերոջը Ադրբեջանին ամեն ձեւ սատարել, բայց միևնույն ժամանակ փաստակների դաշտում ասելիքը ավարտվել է, որովհետեւ իմ տպավորությամբ իրենց մոտել է հարց առաջանում, թե ինչի խաղաղության պայմանագիրը չի կնքվում։ Ես այդ տպավորությունն ունեմ եւ կարծում եմ դա լավ, նույնպես լավ նորություն է։ Պարոն Սիմոնյան, Հայաստանը ապել ես հարց տամելի կարելի է, այդ քարտեզների շարունակությունը Ալեքսանդր Մանասյանը, որ լավատեղյակ է, գիտեք, եւ Արցախի հարցից եւ սահմաններից, ասում էր, որ Ադրբեջանը երբեք չի հրճակել ամբողջական իր սահմանները, երբեք թիվ չի հրապարակել, ինչ որտեղ չի ֆիքսել, այսինքն դուք կարող եք առաջարկել 86000-ը, ինքը դա անգամ չընդունի, դրա մասին ես որևիցե բան Ադրբեջանին առաջարկելու չունեմ, ես ունեմ 29743 քառակուսի կիլոմետրանոց երկիր, ես դրա մասին հայտարարել եմ եւ Ալմատայում փաստաթուղթ տեմ ստորագրել, որտեղ ոչ
Ադրբեջանը նույնպես անկախանալուն պես ստորագրել է։ Այդ նույն ստորագրությունը նա վերահաստատել է Պրահայում Շարմիշելի եւ նախագահ Մակրոնի ներկայությամբ։ Ես իմ թվի տերն եմ եւ որևիցե այլ մարդկանց հետ բանավեճի մեջ մտնել կներեք չեմ պատրաստվում։ Եկեք ավելի լուրջ բաներից խոսենք։ Պարոն Սիմոնյան, ընդդիմությունն ասում էր, գոնե օկուպացված տարածքը յետ բերեին, նոր բան ստորագրեին կանոնակար եւ այլ, դուք ինչ կասեք։ Իմ ստիպեք ինձ ընդդիմության մաս, ընդդիմությանը մեկնաբան։ Չէ, այդ արի շարունակությունը 200 քառակուսի կիլոմետրի հետ կապված։ Հարգելի՛ս, ինչ որ տեղեր կա, որ մենք ենք առաջ, բայց այդ ինչ անենք։ Քանի դեռ դեմարկացված չի պարշը։ Քանի պարզվեց բանի ժամանակ այդքան քննադատվող Տավուշի սահմանագծման պարագայում պարզվեց շատ տեղերում շատ իրավիճակը շատ ավելի լավ էր, քան նույն ընդդիմությունը ասում էր։ Ասում են եկեղեցին այսինչ տեղն է գտնվում եւ այլ։ Իհարկե Ջերմուկից էլ պետքա դուրս գան, մնացած տեղից եկեք 20 սանտիմետր այս սանտիմետր քննարկենք։ Երբ որ սահմանագծում եւ սահմանազատումը տեղի կունենան, Արեք ջան, իսկ դուք ինչ էիք մտածում, երբ կարար դալիներ մի քանի ժամից պայմանավորված, ոնց եք պատկերացնում։ Եկեք խնայենք, դուք այնքան բան գիտեք, այնքան եկեք խնայենք, համ իմ համ ձեր ժամանակը համ հնարավորություն հարցազրույց։ Որի համաձայն դուք եւ Ռոբերտ Քոչարյանը հասարակության մոտ վստահության նույն շեն ունեն 2%-ներ հարցման մասնակցածներից վստահում են ձեզ եւ Ռոբերտ Քոչարյանին։ Ձեր այս ցածր հասարակությունները դուք ինչպես եք մեկնաբանում, հարցում անցկացվել է միջազգային համատեքստում։ Ես գիտեմ ով է անցկացրել, նախ ես չեմ համարում, որ այդ հարցման հետևանքով ցածր է, հակառակը բարձր է, որովհետեւ հարցվողներին հարցրել են անուն տվեք եւ մարդիկ իմ անունն են տվել առանց որևիցե առաջարկի։ Երկրորդը, իմ վարկանիշը, դա ես ընդհանրապես դեմ եմ իմ վարկանիշ հասկացողությանը։ Իմ վարկանիշը դա Նիկոլ Փաշինյանի վարկանիշի սանդղակի մեջ է, քաղաքացիական պայմանագրի մեջ է, եւ ես ուրախ եմ, որ մեր ընդհանուր աշխատանքի շնորհիվ առաջի 3 հորիզոնականը, չնայած որ թե ես, թե պարոն վարչապետը, թե Արադ Միրզյանը նույն թիմն ենք ներկայացնում, մենք նույնիսկ ինչ որ չափ առանձին վարկանիշներ ունենք, բայց այդ ամբողջը մի թիմի եւ մի կուսակցության եւ մեր վարչապետի վարկանիշն է։ Ձեր վարկանիշը իջել է նախորդ տարվա տվյալ։ Լավ, ես վարկանիշ չունեմ, փակեք այդ թեման։ Ես վարկանիշ չունեմ, ընդհանրապես վարկանիշ չունեմ։ Իմ վարկանիշը դա քաղաքացիական պայմանագրի եւ Նիկոլ Փաշինյանի վարկանիշն է։ Ինձ մի առանձնացրեք, ես ընդհանրապես վարկանիշ չունեմ, փակեք այդ հարցը, այլևս ինձ այդ հարցը չունեմ եւ չեմ էլ հավակնում առանձին վարկանիշ ունենալու համար։ Քերամյանի հարցը պահված է քննարկվել։ Ես նման քննարկման ներկա չեմ գտնվել, գիտեք, մի քանի օր առաջ եմ վերադարձել եւ նման քննարկում ես դեռ։ Ո՞նց հետևանքներ պետք է դինի այդ։ Ես դրա հետ կապված արդեն ասել եմ իմ կարծիքը Ազատության ռադիոկայանի եթերում, նորից նույն բանը բառացիորեն կարող եմ կրկնել, հատուկ ձեր համար կարծում դրա կարիքը չկա։ Այսինքն ստացիոն արտասովոր բան չի եղել, հա, Հայաստանի խորհուրդ։ Չի եղել, ավանց չի եղել։ Բավ, չէ, ով ասաց, որ արտասովոր բան տեղի չունեցի։ Ես դուք հարցազրույցն ունել եք։ Չէ, ես հիմա հարց եմ դարձել։ Չէ, արտասովոր բան տեղի ունեցել, անթույլատրելի բան է տեղի ունեցել։ Ասել եմ դրա մասին, արդյոք։ Բայց դե գիտեք ինչ, ասենք հիմա դա սա թակավորություն չի, որ թակավորը ասած սրա գլուխը կտրեք, նրան նետեք բանտա, հանգիստ ժողովուրդ, ասենք համակարգապետություն է, ինստիտուցիոնալ իշխանություն գոյություն ունի, կուսակցություն գոյություն ունի, կրկնում եմ, թակավորը սրան բանտ նետեք, սրա գլուխը կտրեք, տենց չի լինում, հետևանքներ բնական է կլինի։ Նման հարցը, այո, կամ իթև Նիկոլ Փաշինյանի թևն է, ուրիշ թև չկա։ Մեկ անձիկուսակցություն չէ, մեր առաջնորդին սատարող խմբակցության պատկերը եւ որևիցե տարօրինակ բան չկա, եթե դրա մեջ, եթե տենց չլիներ, կունենայինք այլ վարչապետի տեխնացը։ Նիկոլ Փաշինյանը ասում, դուք ձայն չունեք, դուք նկատում եք բոլոր անգամները, ձեր թևը չկա։ Լուրջ եք հարցնում, հա։ Դե եթե ինքն ամեն ինչ որոշում։ Ձեր դուք լուրջ եք, հա, դա հարցնում։ Բայց քննարկումներից որ հարցնում եք, ի՞նչ են քննարկում, այն SMS կգրի։ Քննարկման որոշումը մեկ անձինն է, այդ էլ ուզում ասել։ Դրա համար մի քանի տարբեր տեխնացու եղավ արտադատության նախարարի, որովիցե մեկը չընտրվեց,
չընտրվեց, բայց տեխնացուները եղան, հա? Իրան տեխնացությունը ինչու էիք առաջ։ Իսկ ինչու ոչ։ Իրավաբանական կրթություն չունի արնվազն։ Ու ես կարծում եմ, որ ունի բավարար գիտելիքներ եւ խոսքը դրա մասին չէր, խոսքը դրա մասին է, որ որևիցե մեկը չկա, որ պետք է հնարավորություն չունենա մրցելու մնացածների հետ, այսինքն պետք է ինչ-որ ձևով որևիցե մեկին այս կամ այն անձի ցանկությամբ կամ գնահատականով սահմանափակվեն, մարդը ցանկություն հայտնեց մասնակցել այդ քննարկմանը, մասնակցեց այդ քննարկմանը, թիմի հետ այդ հարցը քննարկեց եւ մենք անցանք առաջ։ Ես էլ եմ եղել տեխնացու քաղաքապետի, բայց պարտվել եմ այդ տեխնացուն, չեմ կարողացել մրցակցել այդ ժամանակյա տեխնացուի հետ, բայց դա չի նշանակում, որ ես քիչ գիտելիք ունեի կամ վատն եմ, այնպես տեխնացուն լավն է։ Պարսիմոնյան տպավորություն է, որ ամեն դեպքում Քարամյանին ի տարբերություն Գրիգոր Մինասյանի խնայում է իշխանությունը, այսպես ասած կտրուկ քայլեր չեն անում, արդյոք այս մտավախությունն այն չէ, որ Քարամյանը կարող է ավելի շատ այսպես բացվել ինֆորմացիա եւ այստեղ դալիճում ուղիղ ասած, որ օրինակ Հովի Գաղազարյանը դիմել է իրեն, ինչ որ մարդիկ դիմել են, այսինքն այդ մտավախությունը չկա քաղաքականների մոտ, որ շատերին կարող է այսպես Քարամյանը բացահայտել։ Ես չեմ կարծում, որ մեր թիմը նենց է աշխատել, որ նման մտավախություն լինի, որովհետև նման մտավախություն լինում է այն դեպքում, երբ որ այդ գործողությունները տեղի չեն ունենում, ինչպես Նարեկ Արթարացի հենց նոր ճշտեց, օրինակ Ալեն Սիմոնյանի հետ կապված, տեսակ ինչ որ բան եղավ, եւ ոչ պարոն Քարամյանը, ոչ մնացած իրավապահները, ոչ դատարանը չհապաղեց որևիցե գործողություն անել եւ արած գործողությունը, չէ՞։ Այսինքն դա ինչի մասին է խոսում։ Դա խոսում է նրա մասին, որ նման մտավախություն չկա եւ չի կարող լինել։ Ինչ վերաբերվում է արդեն միտքս կտրեցիր նայեք։ Հա, խնայել, որ կտրեցնանք շահառուն։ Ինչ վերաբերվում է խնայելուն կամ չխնայելուն, ներողություն եմ խնդրում, բայց ազգային ժողովը քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանության այ կարելի ասել մի թև է, հա, մեծ կարևորագույն տանգավոր ավելի լավ ներսինքնություններ ունենալ։ Ներողություն եմ խնդրում, շնորհակալություն ձեր կարծիքի համար։ Դիմում գրեք քաղաքացիական պայմանագիր անդամակցելու համար։ Շնորհակալություն, չէ, նման բան չի կարող։ Բայց դուք բացառում եք, որ օրինակ դուք էլ այդ քննարկմանը լինեիք, մի կարծիք էլ դուք մեջեցնեք եւ Արգիշտիկյանը միացածել այ Ալեն Սիմոնյանը, որ այսինչ հարցով զանգել է։ Ես կարծում եմ, նախ եւ առաջ ես եթե դահլիճում լինեի, նման իրավիճակ քիչ հնարավոր է, որ տեղի ունենար։ Դուք պատկերացնում եք, որ իմ ներկայությամբ ես ներկա չլիներ, ինչի էր վերածվելու ազգային ժողովի նիստերը, որովհետև ազգային ժողովի նիստերը երբ որ սկսվում են, ուզում ես քեզնից վերցնենք հարցով։ Դե արի ինձնից վերցնենք հարցով։ Արի վերջը, բայց վերջացնեմ, հետո կլրացնես, չես կարողանում հիշես։ Դե հիշի կամ գրի մոտ, ինչ է, շնորհակալ եմ, որ հնարավորություն եք տալիս, ձեր հարցին իսկ պատասխանեմ։ Եթե ես լինեի նման բան չլինի, անդիմությունը Հայաստանի Հանրապետության վերջին ընտրությունների ժամանակ եկավ, ստեղ այն փրթենք, թափենք, սպանենք, գնդակահարենք դրամաբանությամբ, բայց փառք Աստծո կարողացանք, չէ, հետները համագործակցել եւ այդ բանը պահել։ Եվ այն իրավիճակները, վատ իրավիճակները, որոնք տեղի են ունենում, ես կարծում եմ դրանք այն առավելագույնն են, որը որ ես կամ որևիցե մեկը կարողանար հարթեցնել եւ պահել։ Ճիշտ է, ես էլ եմ հաճախ ունենում էմոցիոնալ պորտկումներ, բայց կարծում եմ, որպես ազգային ժողովի նախագահ վատ չեմ իրականացնում իմ աշխատանքը։ Ախր անդիմություն, որ համագործակցենք։ Ո՞ւմ է նկատի ունեք անդիմություն։ Վարկանիշից էր խոսում նոր Նարեկը, այսինքն ես ու ամբողջ դաշնակցություն, այդ ոնց էր ասում, այսօր արդյոք իմ նա ազգային կուսակցությունը, ես ու ամբողջ ազգային կուսակցությունը նույն վարկանիշ ունենք։ Չէ, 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 դաշնակցության բանն էլ նայեք, իրանք էլ են ոնց որ 2%։ Ինքը, ես, մեկ էլ, ելով կար այնտեղ, էլի, բայց ասում եմ, շատ ծիծաղալու է, որ դուք փորձում եք ինչ-որ բան անեք, ես նորից եմ ասում, իմ վարկանի շետ բան անեք։ Ավելի մասնակցության նրված ձեր հարցածութը Գեղամ Մանուկյանն էլ ձեզ հարցրեց, հետ կապված լեգիտիմ հիթերի հետ, ինչպես կմենք։ Որևիցե, այս մեկնաբանել եմ դա հարգելիս, որևիցե պատերազմ չի կարող լեգիտիմ հիմքեր ունենալ։ Պատերազմը ինքնին անօրինական է, 45 թվականի պատերազմից հետո, երկրորդ համաշխարհից հետո, որևիցե պատերազմ չի կարող լեգիտիմ լինի, դա աբսուրդ է, որևիցե մեկը չի կարող դա ասել, որևիցե մեկը դա չի կարող լեգիտիմ ասել, նույնիսկ վերջի պարտերազմը, որը տեղի է ունենում Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջեւ, անվանում են հատուկ բան, գործողություն, չկա տենց բան։ Իմ ասածը հետեւյալն է, որ միջազգայինորեն ճանաչված
սկզբունքների հիմա վրա Ադրբեջանը իր գործողությունները իրականացրել է իր տարածքում եւ նույնիսկ Հայաստանը չի տարածք Հայաստանը միակ երկիր որը որ ինչ որ ձեւով կարող էր կամ պետք էր կամ չպետք էր ես չեմ վիճարկում դա նույնիսկ ինքը չի ճանաչել եւ իմ ասածը հետեւյալն էր որ իր գործողությունները երբ որ դա տեղի ունենում իր լեգիտիմ ճանաչված միջազգայինորեն ճանաչված տարածքում լեգիտիմ են ապա Հայաստանի հանդեպ Ժանգ լեգիտիմ չեն կարող լինել, որտեվ սա էլ արդեն մեր տարածքն է եւ մեր ճանաչված տարածքն է։ Դա է իմ ասած, իսկ են իրանք ասում են, դուք չգիտեք դաշնակցության մասին հայտնի մի հատ ասացված կա, է, որ ասում են կողմը լալով դեմ են, դեմը լալով կողմ են։ Հիմա իրանք էլ եկել էին ասում են, մենք չենք մասնակցելու քննարկմանը, մասնակցեցին քննարկմանը, կեսից վերկացան գնացին։ Խնդրում եմ, այտենց օրինակներ բերելուց բանից ձեր։ Հիմա դուք անընդհատ որ շրջանառում։ Հա, չէ, գիտեք ինչ, իրանք իրանք են վնասանում, որ չեն մասնակցում։ Մենք որ իրանք ամեն անգամ դուս են գալիս, իրար մեջ ամենահաճախ բանը ասում են դելա լավելի բասանելու բան, այսինքն իրանի քիչ են մասնակցում, ցանկարակը պետք է մասնակցեն, իրանք ասի, պատիվ ունեմը չկա, իր բանը ասելիք ասի իր ընտրողներին, իր լավը չեք ասում, Սերժ Սարգսյանը խիմի լավ բան չի ասում, չկա, ինչ գոյություն ունի, այդ թիվ այնպես բան գոյություն ունի, հիմա դա Վանեցյանին նա, Սերժ Սարգսյանին նա, թե ումն է այդ կգանք մի այդ ժամ տարուի 8 ամիս մոտավորապես կա այդ ընտրություններին կգանք չգիտեմ այդ ընթացքում ինչ տեղի կունենա կկարողանանք էլի դրական բաներ անել Հայաստանի Հանրապետության համար ասելիք կհասցնենք մեր քաղաքացիներին իհարկե դրական կհասցնենք թե չենք հասցնի կգնանք քվարկեն բայց լավը այն է որ ոչ դուք ոչ որևիցե մեկ արդեն չի քննարկում որ ընտրությունները կերծվելու են ընտրությունները չեն ներկայացնելու են ինչ որ Հայաստանի արցան քաղաքացիները գնում եւ քվարկում արդեն լավ է արդեն լավ չէ արդեն օրինակները շատ են չէ մի քանի մենք մեր համար կյանքի եւ մահի հարց է 2021 թվականի ընտրությունները բայց նույնիսկ այդ պարագայում որևիցե միջազգային կառույց ու նույնիսկ ընդդիմությունը մեծ հաշվով որևիցե լուրջ բանի մասին ոչ խոսեց, ոչ էլ կասկածի տակ դրեց, չէ՞, ընտրությունները, բա ապա քաղաքապետի ընտրությունների մասին խոսացինք, հիմա ասում եմ քաղաքապետի ընտրությունները ցույց տվեց, որ աջակցությունը այդքան էլ մեծ չի։ Հա, տեսնում եք, որ ընտրությունները Հայաստանի Հանրապետությունում չեն կերծվում։ Կեթան մեր քաղաքացիները ում կքվարկեն, նա էլ կդառնա իշխանություն։